Robin չէ սուզում ինձնից։ Ամեն ինչ պատմի դա, որ հենց հիմա մանրա մասին ինչ է եղել։ Արի։ Ես իմ ձեռով եմ դրան սատկացնելու։ Չէ, Աբել։ Չանես։ Ինչի՞ համար չանեմ։ Ինչի՞ համար չանեմ։ Ու դու քո ասածին հավատում ես։ Ու՞մ հետ ես խոսում, Լյուս ջան։ Չհասկաց, հետո՞վ ա կողըդ։ Ախպերս սա, Նորո։ Մանե։ Ինչ ես անում, մամա։ Դու ինձ կյանքում չէիր խփել։ Չեմ խփել։ Չեմ խփել դրա համար ես էս օրը անցել։ Եվա ջան, բարի երեկո, ո՞նց ես։ Լավ չեմ։ Լավ չեմ, Հայկ։ Ինչի, Եվա, ի՞նչ ա եղել, որտեղ ես, տունն ես։ Բաժանորդագրվեք, սեղմեք subscribe և ձեր առջև կբացվի մեր նորագույն ծրագիրը։ Առաջինը և ֆանտաստիկ որակով կդիտեք ամենանոր սերիալները, շոուները, ֆիլմերը, կիմանաք նաև ինչ է սպասվում մոտ ապագայում։